Ելենա Արշակյանի Մարիա հերոստասերիալի նկարահանումները շարունակվում են մեր կողմից սիրված դերասաններն ու շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հերոստադիտողներն անհամբերությամբ սպասում են հաջորդ սերիաներին, քանի որ հերոստասերիալում իրադարձություններն ընթանում են շատ արագ, իսկ թեժ իրադարձությունները դեռ առջևում են։ Հերոստադիտողներն անհամբերությամբ սպասում են, թե երբ վերջապես Մարիան ու Մայրիկը կհանդիպեն։ Բնականաբար դա այդքան էլ շուտ չի լինի, հերոստասերիալի ողջ ինտրիգը հենց դրա մեջ է։ Նշենք, որ Ելենա Արշակյանն իր հարցազրույցներից մեկում նշել է, որ այս անգամ էլ հնարավորություն է տալիս նորահայտ դերասանուհիներին, որպեսզի կարողանան իրենց ճանապարհը հարթեն։ Այս հերոստասերիալում այդ հնարավորությունը բաժին է հասել Վահե Հին Վարդանյան, ով հերոստասերիալի գլխավոր հերոսն է և հնարավոր է հենց նա է այն տղան, ում այդքան ժամանակ փնտրում են։ Դե ինչ, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսի բաց չթողնեք ամենահետաքրքիր կադրից դուրս իրավիճակներն առաջինը տեսնելու հնարավորությունը և իհարկե տեղեկանալու նոր հերոստասերիալների հերոստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Նշենք, որ Մարիա հերոստասերիալում շատ շուտով հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունենում։ Ինչպես հերոստադիտողների մեծ մասը կռահում էր, Նոնան իր սեփական երեխան ունենալուց հետո Մարիային այդքան էլ լավ չի վերաբերվում, հատկապես այն բանից հետո, երբ նա նրան մեղադրում է իր որդու կորստի մեջ։ Նրա սկեսուրին, ով մարմնավորում է Արև Սանդրոսյանը, ճիշտ է ասում, եթե դա լիներ իր սեփական երեխան, նույն մեղադրանքները կհնչեցներ նրա հասցեին, թե ոչ։ Դիտեք տեսանյութն ու գրեք ձեր կարծիքները։ Եկել եմ խոսելու Մարիա հերոստասերիալի մասին, ինձ շատ հետաքրքիր ձեր կարծիքը, հատկապես նույնի կերպարի մասին։ Եթե ունեք հարցեր կամ հետաքրքրող ինչ-որ բաներ, որոնք կամ պատասխան եմ մնացել ձեզ համար, կարող եք գրել և ես սիրով պատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Բարի լույս բոլորին, ուրեմն ձեզ հետ կիսվել մեր Եգիպտոսի հանգստից, նշել, որ մենք այստեղ ենք գտնվում Չեկին Արմենիայի աջակցությամբ և գտնվում ենք Սուլթան Գարդեն հյուրանոցում։ Հյուրանոցը բավականին լավն է, սպասարկումը բարձրակար, ուտելիքների մասին խոսք չկա, այնպես որ եթե ուզում եք ունենալ լավ հանգիստ, անպայման կարող եք գալ Սուլթան Գարդեն ու ունենաք շատ լավ հանգիստ։ Մարիան ու Ռաֆը կադրից դուրս։ Սոված շները են։ Դեմ պանրից ինձ եմ տուրել է անդ։ Ես պոքր էր։ Պոքի սկայն է։ Այդ կմբրդուջի նրով։ Պապանա ձգվի։ Ես չուտով չխոսով չխել օգնեց հատ։ Այս լուծավոր հետ ես։ Ես կերեսը մուտ է։ Մերխիկ, ժամա 11:20-ը։ Ինչ է կանում եստեղ։ Ով գործ։ Գրիտիկի կարի։ Մերի ծարը։ Վայ։ Բարև բոլորին, ոնց եք։ Երկար ժամանակա սենց խոսելով ստորի չէի արել, մտածեցի, որ հարցեր կունենակ ինձ ուղելու երևի թե, որովհետև անցած անգամ, երբ որ արցեցի հարցեր ուղեք, շատ հարցեր ստացա, բայց չհասցրեցի պատասխանել, չկարողացա, հիմա պատրաստվում եմ պատասխանել, այնպես որ ձեր բոլոր հետաքրքիր հարցերը կարող եք գրել։ Թամ, ինչ կասես, մի քանի օր առաջ դարձա 26 տարեկան։ Գիտեք, իրենք շատ տարբեր են իրականում, բայց իհարկե շատ ավելի նախընտրելի է թատրոնը, որովհետև թատրոնի վերում ներկայացում խաղալը ամեն անգամ նոր էմոցիաներ է ու ոնց են ասում, էքստրիմ է, թե ինչ կլինի, բայց լավ կինոյում խաղալը իհարկե հաճույք է։ Հիմա ոնց ասեմ, Մոնա, ինձ գեղեցիկ եւ բարի մարդ համարում ես։ Միանշանակ։ Տեքստը տվել էի։ Դաջվածքս, ուրեմն գրված է temporary, ժամանակավոր։
Երեխեք, ժամը 12-ն է, ես նկարահանումից հոգնած եկել ու նայում էի մեր Մարիա հեռուստասերիալի 15-րդ սերիան, ու այնքան էմոցիական մեջ չեմ կարող բացատրեմ, չգիտեմ էլ ինչ բառերով ձեզ հետ կիսվեմ, սենց ողքից նայում եմ ինձ, որ ապրեմ, իհարկե այդ ամեն ինչի համար ես շնորհակալ եմ մեր քջոյին ու Անուշկին, որ համբերատար մեր ռեժիսորն ու ֆտարուի ռեժիսորը մարամասն ինձ բացատրում են, թե ես այդ տեսարանները ոնց խաղամ։ Վերջնական արդյունքը ըստ իս, չգիտեմ, դեռ շատ լավն է։ Ժողովուրդ, մի հատ շատ սիրուն տղա եմ տեսել, փողոցում սիրողորվել եմ, մի հատ օգնեք ինձ հասկանամ էլի, ինչ քայլեր անեմ, որ ինքին ուշադրություն դարձնի։ Նայում ով ես։ Ուզվում եմ։ Արի ես փող, լավ, որ ֆիլտր չընկնի վրետ։ Ինքը իմ յարն է։ Լավ։ Մի հատ էլ, բոլորի։ Գնաց։ Նաճարի մոաշոտի խմիշկը բերեք վերև։ Ես ինչպես մի ժամանակից շուտ հասնում եմ նկարահանման հրապարակ։ Միշտ շուտ եմ հասնում, ինչքան էլ ինչ տեսակ հաշվարկով է դուրս եմ գալիս, միշտ շուտ եմ հասնում, չգիտեմ ոնց։ Կներեք ինձ։ Նկարահանման հրապարակում ենք, եկել ենք ես ասել, ինձ սպասելի զարգացում։ Սպասելի զարգացումները սպասվում, արդեն նկարվում է 15 տարի անց ու արդեն կարակ տեսնեք մեզ, չէ, արի ուսկո։ Հա։ Հա։ 15 տարի անց դու կաս, դու 20 տարի է դու ասկա։ Հետ ավեք սերիաներին ու կա ասկանակ։ Ավոր չի նայում, իզ ես չի մեղանում։